Աղկլերն աշխարի ժողովրդի կենցաղն է, պատմությունն է, իր անցյալն ու համարյա ներմինչը ներկավորն է, ամեն ինչ կա, կյանքի մեր կենցաղի որ կողն է թուզում է, ամեն բանել է տեղ հավակված է, որպիսի մեր սերիքները կան, տեսնել, թե ինչպես են ապրել մեր նախապապեր, բայց այդ ծափայի կենցաղը տարածվում է նաև ամբողջ Կարնոր ժողովրդի կախտած, ներկախտած այդ ժողովրդի կենցաղի ներկայացումը։ Արսում բայի ես այդ հնադիր իրերով հավաքելով գզբաղվեի, բայց երբ մենք կդանք ծափայի ուրած եկեղեցական կրքերը, մեր գիտնական Ազատ Համբարյան ինձ հորդորեց, որ այդ կրքերը գյուղ բերեմ Երևանից, բերի և համալրվեցին այդ կրքերներ իմ մեջ առաջացավ թանգարանում մենալու կաղապարը, այդ կաղապարը ինքան զարգացավ, ինքան ահագնացավ, որ ներածվեց իսկական ժայռադիր կարուցի դիդի։ Մեր կլուխ եկավ արդեն վերջի երեք տարում սկսեցինք կառուցել և գրոցել։ Hello.